Բարև ձեզ, շարունակելով ECMAScript-ի թեման, այսօր կխոսենք երկու հետաքրքիր բաների մասին։ Նայեք, ունենք օրինակ function create car, հա, ու մենք ստեղ ոնց որ կարանք ընդունենք name ու հենց տարեթիվը year։ Ու ինքը զուտ parse վերադարձնելու է մի հատ object, որտեղ մենք ունենալու ենք name ու տարեթիվը, չէ՞։ Հիմա ընդհանրապես JavaScript-ում այն ժամանակ պետք է այսպես բան անենք։ Ու նույն ձևը year-ը, հա, sense։ Եթե օրինակ փոփոխական ես արգումենտի անունը ուրիշ լիներ, չգիտեմ, ասենք car year։ Oops, car year։ Մենք պետքա բերենք, դնենք ստեղ, sense։ Հիմա ECMAScript-ում sense նոր feature-ը հելել, որ եթե նայեք, այսի փոփոխական է, չէ՞, կարելի ասել։ Ու dynamic ինքը դրվում է այս object-ի field-ի մեջ, իր value-ն։ Հիմա sense բան կա, եթե object-ի key-ի անունը, name-ը, հա, նույնն է, ինչ որ ոնց որ այս փոփոխականի անունը, հա, մենք կարող ենք ուղղակի տուպը դնանք sense name։ Նույն ձևով էլ էսի։ Այսինքն, ինքը ինչ կանի, ասում է, ստեղծի մի հատ name key, ու տուր իր value-ն, ստեղի name, ոնց որ փոփոխականի արգումենտի արժեքը։ Դրիվ այդ նույնն է, ոնց որ մենք գրենք sense name-ն, բայց այդ նրա հաշվին, որ երկուսի անունը name-ը։ Հիմա եթե ստեղ լիներ օրինակ են նախորդ նշած ձևով car թեկուս sense underscore year, ես չէի կարա sense ինչ-որ բան ստանալ, ոչ է կարի sense։ Եթե ես sense բան գրեի, նշանակում է այդ field-ի անունը հենց sense-ը լինելու։ Հիմա մենք կարող ենք օրինակ փորձենք։ Ես console log կանեմ, create car, գրեմ օրինակ BMW, ու ասենք 2010, ասենք թե։ Հիմա երբ որ ես run տվեցի, տեսեք ունեմ car year, այդ field-ի key-ի անունը, հա, տեսեք, ու իրա ոնց որ արժեքը 2010-ը, որովհետև երկրորդ արգումենտը, մեր երկրորդ արգումենտը ի՞նչ է, լի նույն ոնց որ անունով է, չէ՞։ Տեսնենք այդ նույն value-ն ու համապատասխան այդ key-ին, նույնն էլ name-ի համար։ Ցենց շատ parse բան է, որը կարճացնում է։ Այն ժամանակ նայեք, object-ների մեջ լիքը ոնց որ key-եր, field-եր էին գրում, շատ չէ, ցենց չեք պատկերացնի, էլի։ Ու ցենց անընդհատ գրել name, սա name, name, age, age, year, year, հա, օրինակ last name, շատ ոնց որ համ տակեր էր նայվում, համ էլ ցենց տանջալի էր, ուղղակի ցենց կրճատում արեցին, որ տուպը ոնց որ եթե փոփոխականի անունը ու field-ի key-ի անունը նույնն են, վсё, ինքը կարա sense գրվի։ Հաջորդ թեման, որի մասին ես ուզում խոսամ, այն default-ներն են։ Նայեք, այսի year-ն է օրինակ, մեր եկեք բայց տեղերով փոխեմ, հեսա կհասկանաք ինչի։ Ու ստեղ դնեմ year, մի հատ զուտ ցենց parse ստուգենք, տեսնենք։ Okay, name BMW, year 2010։ Հիմա ինչա իրենց ներկայացնում default։ Այն ժամանակ, երբ որ մենք ուզում էինք ոնց որ default արժեք տայինք, այսինքն եթե այդ արժեքը չեն փոխանցը, օրինակ BMW-ն, եթե BMW-ը չեն փոխանցը, տեսեք, ստեղ undefined-ը լինել name-ը։ Ինքը ինչ որ հայերեն չգիտեմ այդ բառը, սկզբնական չէ։ Մի խոսքով, եթե ոնց որ չեն փոխանցել այդ name-ը չկա, ինքը մոտ ֆիքսված արժեք ընդունի։ Այն ժամանակ ինչ են անում, sense գրում են name-ը, հավասար է name կամ ասենք BMW։ Հիմա ինքը կստուգի, եթե name կա, կվերցնի այդ name-ը, արժեքը, name-ը արժեք ունի, կվերցնի այդ արժեքը, եթե չունի, կվերցնի ֆիքսված այս BMW-ն։ Այսինքն, եթե ես դե գրեմ օրինակ Audi, կտեսնեմ առաջի դեպքում ինքը տվել է name Audi 2010, հա, հիմա եթե ես օրինակ փոխեմ 2009, կտեսնենք, որ ինքը տալու է BMW, որովհետև ոնց որ default արժեք ենք մենք իրան տալիս։ Էլի ինքը մի քիչ տենց երկար է, կամ այն ժամանակ կարող դաժե միանգամից sense անեին name կամ BMW, sense չի երևում, որ ինքը ինչ որ նեղություն է տալիս, հա, շատ պարզ է օրինակը։ Բայց երբ որ մեծ պրոյեկտում ես աշխատում ու տենց մեծ ֆունկցիաներ ունես, մեծ օբյեկտներ եւ այլն, այդ զգացնել է տալի։ Հիմա նայեք, մենք կարանք ես name-ի ինչ-որ default արժեք տանք, բայց եկեք քիչ տենց սիրունացնենք, եկեք create police car սարքենք, հա, դե հիմնականում ոստիկանների ոնց որ մեքենաներ Toyota-ին, չէ՞, մենք ուղղակի ստեկը գրանք սենց Toyota։ Հիմա նայեք, ասենք ստեղծում ենք ոստիկանական ինչ-որ մեքենա, չէ՞, 2010 թվի, by default ինքը Toyota-ն է գնում։ Եթե մենք ուզում ենք ասենք սարքենք, չգիտեմ, չգիտես ոնց, ոնց որ ոստիկանություն որոշել է, որ Audi վերցնի, գրում ենք Audi-ստը։
Տեսեք, default-ը սենց շատ պարզ ձևով մենք տալիս ենք իրան, միանգամից հենց function-ի argument-ի կողքը, սենց շատ պարզ ձևով գրում ենք։ Նույն ձև էլ, նայեք, եթե մենք, սենց հետաքրքիր բան ցույց տամ, ես արդեն կջնջեմ, եթե մենք ունենք ինչ-որ object, թեկուզս car-ը, ու այս object-ի մեջ կա name, name էլի կարա լինի BMW, year-ը կարա լինի, ասենք, 2009, հա, ես կարամ ոնց որ այս name փոփոխականը շատ սիրուն ձևով վերցնեմ ու հանեմ դուրս, ինչ եմ անում, գրում եմ const, name, այս իրական դարձավ 3 հատ ոնց որ նոր բան ECMAScript-ի, սկզբում ասել էի 2 հատ, բայց ոչ ինչ ոնց որ ասել եմ, նայք հիմա ես վերցնում եմ այս name փոփոխականը հանում եմ դուրս, ուղղակի գրում եմ name, հավասարեք car, ինքը ինչ անում, ասում եմ վերցրու ոնց որ այս key-ն, սարքի մի հատ փոփոխական, հա, ու վերցրա իր արժեքը, այն հին տարբերակով որ ես շատ պարզ գրեմ, ինչ ենք անել, գրելու ենք constant կամ չգիտեմ let name-ը հավասար է car get name, հիմա եթե մենք ոնց որ ուրիշ անուն դնենք, նայեք, ասենք թե ինչ ունենք, вообще-то name պետքա չլիներ, մարկա պետքա լիներ, ասենք, չգիտեմ, դե color, հա, տեսեք, color-ը ինքը տալույա undefined, որով հետև object-ի մեջ, նայք, ինչ է, car-ի get color-ը ինչ է, եթե մենք սենց անենք, car.color, undefined, չէ, դրա համար է ինքը նույն ձև այս color-ը undefined է ոնց որ տալու, հիմա ստեղ է կանենք մենք default արժեք դնենք, սենց այս ձևով, ասենք black, տեսեք ինքը սիրուն ձևով իրա default արժեքը վերցրեց, այս ժամանակ ինչ պետք է անենք, պետք է գրենք այսինքն ինչ, եկեք էսի փոխեմ, պետք է գրենք color-ը հավասար է car.color կամ այսինքն black, մեկը ինքը այդքան էլ տենց սիրուն չի, տենց շատ պարզ ձևով կարող գրենք name, year, այն նույն principle-ն է էլի աշխատում, երբ որ անունը նույնն է, հա, key ու ոնց որ փոփոխականի անունը նույնն է, ինքը դնում հասկանում է, ոնց էր ասենք object-ի մեջ կարենք սարքենք, չէ, սիրուն նույն ձևը եսի ոնց որ բացում ենք object-ը, այնի փաթեթավորում object-ը ենք սարքում, եսի բացում ենք արդեն, լավ ասե ասել եմ, եկեք մի հատ չորրորդ բանն է ասեմ, նայք հիմա պատկերացնենք ինչ պատճառով, հա, կա մի հատ year փոփոխական ստե, ասենք թե 2020, կարևոր չի ինչի համար է ինքը ստե, հիմա ես սենց չեմ կարա year-ը հանեմ դուրս, որովհետև արդեն իսկ կա տենց փոփոխական, ինչ անեմ, որ իր անունը ոնց որ ուրիշ լինի, զուտ, երկու կետ, ու չգիտեմ, ուրիշ փոփոխականի անուն, new year, ասենք թե, հիմա եթե new year-ը տպենք, ինքը տալու է 2009, այս սենց անունը փոխում ենք, ու եթե ստե ուզում ենք default դնենք, զուտ դնում ենք սենց 2000, ասենք, այսը default-ն է, սենց ինչ-որ կարող ասեք, չէ, էսի շատ վատ է եւ այլն, բայց էսի ոնց որ են էլեգանտ սիրուն ձևն է, էլի, եթե հիմա այս սենց բան անեմ, տեսեք 2000-ը տպելու, իրականում այսքանը տենց ահագին է, դու կարակ ռեյների մասին եք արդակ, դիֆոլտները ռեյների համար, սրանք ես ոնց որ հավաքել կամ չգիտեմ բացել, հա, ռեյը կամ օբջեկտ, այդ նույն principle-ով աշխատում, եթե ես ունեմ ասենք ինչ-որ object, հա, ստեղ 1, 2, 3, ու ես ստեղ գրեմ A, B, C, համապատասխանաբար A-ն կլինի 1, B-ն 2, C-ն 3, սրանց մասին արդեն մանրամասն դուք կարող եք կարդալ վիդեոներ նայեք, հենց ECMAScript-ի ֆիչաները կախված ոնց որ default-ների հետ, ճիշտ ասած, ես որ բացում են ու տենց հավաքում են, դա ունը չեմ հիշում, հավանաբար երևի ասենք ինչ-որ մի հատ link ունեմ, ինչ հա ասում, Shorthand in JavaScript, մի խոսքով սենց կարեք ինչ-որ search անեք, գտնեք, չնայած ես ինչ-որ link-եր կդնեմ, ու այսօր սենց պարզ այսքանը, շնորհակալություն, կհանդիպենք շուտով, բակա